أساس مير مدير راتو منير برنل انتالي فلا تفكت بان غارا بان الويكانك برسيكا بني كيرا برا لاب بان الاسم لورج مدلسي ات لاب ورينا كتسانكا تزغيكا باري عمر يتسور ازغوم منك ազգի մեջ, հա, հանրապետության մեջ, երկրի մեջ մենք նպաստ ենք գործ տալը, խրախուս ենք գործ տալը, չեմ ասում հանցագործություն է եղել, հա, խոսքի, չգիտեմ, ինչ որ մարդ էին սպանում, մի խառնվեք, կամ ես իմ այդ ուրիշ թեմա է, խառնել պետք չի, կոնկրետ աղջիկ, հա, առանց դիմակ նստել, ես էլ դիմակ չեմ կրում, ես իմ ձեռով եմ իմ նկարները տեղադրում իմ էջում, էդ էլ վեկալ դիրեջդ, է հետո ու երբ որ երկրում խրախուս ես, որ այդ հենց իրար ատեք, իրար բռնել տվեք, իրար ես արեք, են արեք, այդ նպաստում է հենց ազգային անվտանգության թուլացմանը, եթե երկրում սաղ լինեն իրար վրա գրող, գործ տվող, վաղը մի ուսոր, որ վրա տվին սահմանի են կոմից, ոնց ենք իրար պահելու, պաշտպանելու, էտա սեր սերմանելը, էտա սեր քարոզելը, էտա թավշյա, սիրալիր, սենց ինչ-որ բանով էլի, սաղս իրար սիրենք, այդ վաղ պետք էր սաղս իրար սիրենք, որ վարճապետ դառնաս, հեսոր վարճապետ ես էլ պետ չի, հիմա կերեք իրար, իրար բռնել տվեք, իրար ատեք, ես աղջկա ջայլ երեխու նկար եմ դնում, քրֆեք տակը, բա որ վաղը մի ուսոր վրա տվին մեզ, դու ես երկրի մեջ սարքում ես մի հատ սենց քաոս, գործ տվողների սենց մի հատ բան էլի, Ես տեղյակ պայմ, դու ոչ մեկի գործտվող չես սարքում, դու պրոստը թույլ ես տալի, որ ով գործտվողը բաց հայտվի, սենց արխային ընգնի, ու ասենք իրար բրնել տվողներ աճասնելով, ես ասում եմ ծանկացած քաղաքագետ, ես քաղաքագետ չեմ, ծանկացած քաղաքագետ, ծանկացած ռազմավար, ռազմագետով, Մետ խորդակցի ասել, որ սենց խարախուսում եմ, գործ տվեք իրար վրա բան, արդյոք ես երկիրը ամուր կարալնի, արդյոք վաղը մի ուսոր արխային մեզ վրա չեն տա, սաղիս պարզու հայտնի ա, սկսած իմ ուղիղ եթերից պրծած քո էջից պրծած սաղի էջերով, ում պետքը հետևում են դրսերից, ագենտ էլ ունեն, են էլ, են էլ, Եպա արխային, դու սենց ոնց որ դուղթ աս, ասես մեր մոտ իրար ատում են, իրար բրնել են տալի, վրա տվեք էդ բանը, Ղարաբաղն էլ վեկալեք պրծեք, աղբեր, մենք իրար վրա գրող ժողովուրդ ենք, մենք սպայկա չենք, մենք իրար չենք սիրում, պետք էր սիրել, խապսը տվի, սիրինք եմ վարճապետ եմ կայֆավատա, ու ես անկեղծ եմ ասում, մի հատ ցանկացածը բացեք, մի հատ ռուսական լրատվական, կամ որ լեզվով եք հասկանում, մի հատ ցանկացած լրատվական, որտեղ գրածա Հայաստանի մասին, որտեղ գրվածա Նիկոլի մասին, հասարակ ժողովուրդ, ռուս ժողովուրդ, ես դաժ ինձ թույլ չեմ տա կրկնեմ ինչեր են գրում Նիկոլի հասցեին, քֆուր չեն տալի, չէ, ինչ որ չգիտեմ, ձեռ են առնում, ես դրանից ամաչում եմ, ես էլ չեմ ուզում, ու հետո ես չգիտեմ, ասենք, ես էլ եմ երկու սայտ եմ նայել, բայց որ սենց համաշխարհային իրականությունը եկել ենք նայենք ինչ է կատարվում, ես չգիտեմ, ես երևի ամաչեմ առանց մի բան անելու, քո արարքների համար ամաչեմ երկրից դուրս գամ, ասեմ, այ ես այն հեղափոխության երկրից եմ, Նիկոլ ջան, խնդրանք, կոչ, էլի, հա, որպես ժամանակին, որպես, չգիտեմ, որպես քաղաքացի, լավ, սենց ասեմ, մի արա, ամոթը, մի պառակ տեր ժողովրդին, Հայազգը սաղ կյանքը իրա, սաղ են, ինչքան պատմությունը կա, որ տուժվելա հենց ներսի այդ գործտվողների երեսից, են լավ խորը պատմությունները անունները չտամ, էլի, միշտ տուժելա տենց իրար չսիրելուց, սպայկա չլնելուց, միշտ կողքից ասել են այն, որ Հայազգը սրանց պես էլ ներ, ինչ-որ, չգիտեմ, չեմ ուզում թվարկեմ, ազգեր կան, չէ, լավ սպայկա են, թե ներսում, թե դուրսը, թե վատ վիճակում, թե լավ, այն, որ մենք էլ տենց ելնենք, այնքան լավ կլնի, այսօր ոչ կարիք ունենան իրար խաբելու, ոչ դու կարիք ունենաս քաղաքացի ոստիկան հարաբերություն արհեստականորեն փչացնելու,
Իմիջիայլոց ես տեղյակ պահեմ, Նիկոլ ջան, քեզ, որ ինձ ցանկացած ոստիկան երբ մոտենում է, իսկ ինձ շատ-շատ են մոտենում, որովհետև ես քայլում եմ առանց դիմակ, ինչի համար, նախ, դուրս չի գալի, երկրորդը չկա տենց մեկը, ով կարա ինձ ստիպի, ես դիմակ կրեմ, երրորդը ես վատանում եմ դիմակից ու բժիշկի կարիք չկա, որ բժիշկը ինձ ասի, դու վատ ես, որ նոր հասկանամ, ես խեղտվում եմ, ես չեմ կրում, չեմ կրելու, հարցը չի, միշտ ոստիկան եմ մոտենում, ինչի եք առանց դիմակ, ասում եմ, պարոն ոստիկան ջան,